Հասկացանք, Բագրատ Սրբազանի մանկության բակն է, դուք հիշում եք նրա մանկությունը։ Իհարկե հիշում ենք, մեր երեխաների ընկերներ միասին մեծացել են, մենք էլ ծնողների հետ իրա, մեր երեխայի նման սիրել հարգել ենք, և սիրում ու հարգում ենք, ուրիշ ինչ որ պետք է ասեք, ես կպատասխանեմ։ Նա հաճախ ասում է, որ բավականին չարաճճի են եղել, այդպես է։ Բոլորը չարաճճի լինում են, ոչինչ, բայց բանը արդեն տարիքների ընթացքում, երբ որ իրանք մեծանում են, իրանց հետ այդ չարաճճությունը վերանում է։ Կա ինչ-որ դեպք, որը տպավորվել է Սրբազանի հետ կապված։ Ամենիշտ տպավորված է, ջրոց էին խաղում միասին, թեկուզ մեր երեխաները իր հասակակիցն էին, միասին խաղում էին, բազմություն էին։ Շնորհակալ եմ շատ։